Jeg veit spesielt at reduksjonen skjøtter at oppdager at utsynet gnes gats noe man på en mann de tek mye verdt. Fransiatsi miljardet tiruhin voroshele ajaktsel aes tanian repetutsiana aes bart shorjanov. Kani vor Hayastana gtnvume rus-ukrainakan paterazmi tsaner hetevankneri գոտում եւ Հայաստանի վրա ավելի վատ ազդեցություն թողել այդ ռազմական գործողությունները, քան մյուս այլ երկրների վրա, ֆրանսիացի միլիարդատիրուհին, ով պնդում է, որ մտերիմ է եղել Շառլ Ազնավուրի հետ, քանի որ Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ հնարավոր է լինի պարենային սնունդի ճգնաժամ, Հայաստանը կհայտնվի սովի եւ աղքատության մեջ առավել քան հիմա. Դրա համար պետք է Հայաստանին աջակցել, այսպես է իրավիճակը գնահատել ֆրանսուհին, և նա նշել է հետևյալը, որ ինքը պատրաստ է Հայաստանին աջակցել ֆինանսական առումով և պատրաստ է Հայաստան ուղարկել օգնություն պարունակող առաջնային ապրանքներ. Հայ ժողովուրդը հրաշալի տաղանդ ունի, և ես դրա մասին իմ անձնական կարծիքը ունեմ, երբ շփվում է հրաշալի արվեստագետի և նրա ընտանիքի հետ, խոսքը Ֆրանսիայի հայ համայնքի ամենակարկառուն ներկայացուցչի մասին է, Շառլ Ազնավուրի, ով որ մինչև կյանքի վերջին օրը նվիրված է եղել իր հայրենիքին, Հայաստանին, և նրան ճանաչողները կփաստեն սա, և ովքեր որ կցանկանան, որ Շառլ Ազնավուրը երկնքից նայի և տեսնի, որ իր գործը շարունակող կա, ապա պետք է աջակցությունը շարունակեն Հայաստանին, և սփյուռքը պետք է աջակցի Հայաստանին, քանի որ չկա Հայաստան, չկա հայություն, չկա հայոց պատմություն ու լեզու, ու կիրականանա Թուրքիայի պաղեմի երազանքը ջնջել հայ ազգին երկրի վրայից։ Պետք է շարունակել աջակցել հայ ժողովրդին, նրանք արժանի են, նրանք անցել են ամենածանր տառապանքների միջով, նրանց կողքին ոչ ոք չի եղել, և նրանք միայնակ են պայքարել իրենց թշնամիների դեմ, նրանց վաղեմի պատմությունը խոսում է հենց դրա մասին, նրանք պետք է իմանան, որ իրենց կողքին կան անհատներ, որոնք պատրաստ են միշտ աջակցություն ցուցաբերեն իրենց և իհարկե Ղարաբաղի բնակիչներին, որոնք այս պայծառությամբ գտնվում են մի շրջանում, երբ թշնամին օգտվում է առիթից, աշխարհում ռազմական մեծ գործողություններ են ընթանում, իսկ Լեռնային Ղարաբաղում թշնամական Ադրբեջանը ցանկանում է այս ծանր իրավիճակում սրել այդտեղ ռազմական մթնոլորտը և ստեղծել արհեստական բախումներ. Հայաստանի ժողովուրդը, ինչքան էլ որ կտրված լինի բազմաթիվ շատ մեծ հնարավորություններից, միևնույն է, միշտ Աստծո կողմից օրհնված է, և միշտ գտնվում են հնարավորություններ Հայաստանը ավելի ուժեղ և ավելի լավը դարձնելու, և մենք ամեն ինչ կանենք, որ ապագայում այդ գործի կատարողների մի մասը դառնանք, անոնք նրանց, ովքեր որ իրենց ամբողջ կյանքը նվիրել են Հայաստանի զարգացմանը, Հայաստանի ուժեղացմանը։ Այսպես է շեշտել ֆրանսուհին, որ պատրաստվում է աջակցություն ցուցաբերել Հայաստանին, ոչ միայն նա, այլ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները, բազմաթիվ այլ մարդիկ, ովքեր որ ազգությամբ հայ չեն, բայց ցանկություն ունեց Հայաստանին օգնելու, նրանք կկանգնեն Հայաստանի կողքին բոլոր ծանր իրավիճակներ։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Ամերիկյան եթերում սենսացիոն դեպք է տեղի ունեցել ադրբեջանցու և հայի մասնակցությամբ, հաղորդավար ուղղակի կանգնեցրել է եթերը, երբ ամեն ինչ արդեն անցնում էր եթերայինի սահմանները և անցնում էր ոչ եթերային։ Եթերի ժամանակ ադրբեջանցին խոսել է Ղարաբաղի և Նախիջևանի մասին, շեշտելով հետևյալը, որ այնտեղ ապրել են ադրբեջանցիներ և շարունակելու են ապրել ադրբեջանցիներ, հայերը դուրս են գալու Ղարաբաղի մնացած տարածքներից։ Ամերիկացի հաղորդավարը շեշտել է, որ պետք չէ ընդհանրապես նման հայտարարություններ անել, եթերում քննարկումը այլ է, իրենք պետք է քննարկեն հայ-ադրբեջանական հետագա հաշտությունը, թե ինչ անել, որ խաղաղություն լինի, ոչ թե հակառակ, ինչ անել, որ շարունակվի ատելությունը, և ադրբեջանցում նկատողություն են տվել ատելություն քարոզելու համար։
Ադրբեջանցին չի հանդարտվել, ասել է, որ դուք ամերիկացիներդ փորձում եք աջակցել հայերին, Հայաստանին, դուք ճանաչել եք մի բան, որը տեղի չի ունեցել, խոսքը ցեղասպանության մասին է եղել։ Ամերիկացի լրագրողը ասել է տվյալը, որ անջատեք այս մարդու բարձրախոսը և լսում ենք հայկական կողմի ներկայացուցիչին։ Իրականում այդ մարդը, որ ներկայացնում էր Հայաստանը Լոս Անջելեսի հայերի շրջապատում, հայտնի մարդ է, քաղաքականության հետ կապ չունեցող մարդ, բայց որոշ առումով իհարկե քաղաքականությունից հասկացող, շեշտել է հետևյալը, որ իրենք մի բան կարող են ասել, որ Ադրբեջանը այսօր գոյություն չէր ունենա, եթե չլիներ Սովետական Միություն, Սովետից հետո կամ Սովետի ընթացքում ստեղծված մի պետություն, որի անունը հորին էլ դրել են Ադրբեջան, բայց դա իրականում Թուրքիա է, չի կարող իրավունք ունենալ խոսել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին, նախորդ եթե չի քննարկել այդ ամեն ինչը իր իրական տերերի թուրքերի հետ։ Բայց մենք տեսնում ենք հակառակը, այսօր Թուրքիան անում է ամեն ինչ, որպեսզի ձևավորվի հայ-թուրքական երկխոսություն և խաղաղության հիմքեր դրվեն, բայց Ադրբեջանը փորձում է անել մի ուրիշ բան, հնարավոր է այստեղ Թուրքիայի խաղն է, Թուրքիան ուզում է ցույց տալ Եվրոպային, որ ինքը շատ բարի է, ինքը ուզում է Հայաստանի հետ աշխատել, ուզում է Հայաստանի հետ լինի խաղաղություն, և Ադրբեջանը, քանի որ Թուրքիայի ստրուկն է, Ադրբեջանը կատարում է Թուրքիայի հրահանգները և ինքը խախտում է հրադադարը հայերի հետ, ինքը փորձում է ճնշումներ գործադրել հայ-ադրբեջանական սահմանին և փորձում է ամեն ինչ անել, որպեսզի տապալվի ամեն ինչ։ Բայց իրականում էս ամեն ինչը Թուրքիան նախորոք պայմանավորվածություն ունենալով Ադրբեջանի հետ իրականություն է դարձնում հենց Ադրբեջանի ձեռքով։ Ադրբեջանին մեր հայի մասնակիցը մեղադրեց Թուրքիայի ստրուկը և կատարածում լինելու մեր, ինչից հետո հիստերիկ պահվածք, նրանք էլ Հայաստանին են մեղադրում, որ Հայաստանը դեռևս տարածքներ է կորցնելու և այլն, Հայաստանը Ղարաբաղը 30 տարի օկուպացրել էր և այստեղ հայկական մասնակիցը միանգամից ադրբեջանցու հիստերիկ պահվածքը նկատելով և արդեն որ նա վիրավորում էր մեր ազգությունը, մեկ շատ ուժգին և դաստիարակչական ապտակ է տալիս ադրբեջանցի մասնակցին, ու միանգամից արդեն եթեր են մտնում անվտանգության աշխատակիցները, իհարկե այդ ամեն ինչը չի հեռարձակվել, որովհետև այդ ամեն ինչը հայտարարություն է միջեցնում, և նաև կլինի ավելի վատ իրավիճակ հայ-ադրբեջանական, ավելի ատելություն կքարոզի, եթե դա հրապարակվեր, այդ ամենիչի մասին խոսակցությունները պատտվեցին հենց այդտեղ գտնվում։